Ինչա պետք է հանդիպման եք եկել, ուզում եմ ձեր կարծիքը լսեմ իր մասին։ Ես մեծ կարծիք ունեմ հարգելիս մեր վարչապետին, մեր սիրելի վարչապետին, որ այս ամեն ինչը անում մեր համար։ Շատ գոհ ու շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ինչ կանխատեսում ունեք, ընտրությունները շատ մոտ են արդեն։ Ես ընտրությունների համար ես մեծ կարծիք ունեմ, որ ինքն ընտրվելու եւ քոչոները երբեք չեն գալու իսպեր։ Լսում եք իրենց։ Ջնջված մեր համար։ Ոչ մի քոչո, մինակ մեր հնգեր Փաշինյանը։ Ուրիշ մարդ չենք գտնում մենք ստեղ։ Մենք միշտ էլ վերջ իր հետն ենք եղել Իր հետ։ Միշտ։ Իսկ լսում եք հեչ ընդդիմությանը։ Չենք էլ լսում։ Ոչ, Չենք էլ ուզում, ոչ, հենց տենում չենք ենք, էլ ուզում։ տեսնում ենք։ Ինչ լսենք, ինչը լսենք, ինչը լսենք։ Ամեն ինչից դժգոհ են, ասում են դիպմամբ նենց արեցին ծերերը հիվանդանան, որ ձրի ապահովագրություն Ասում լինի։ են, էլ դա ավել դե պակաս պետք է խոսում ասեն, չեն ուզում որ ծերերը ապրեն, չեն ուզում որ մի բանից լավ Օգտվեն։ օգտվեն, բուժ օգնություններից, թոշակներից, ամեն ինչից, բա մեծերին որ չհարգես, ումը պետք է հարգեն։ Մեծերն են այդ ամեն ինչի գլխավորը։ Մենք գոհ ենք, շնորհակալ ենք մեր ընկեր վարչապետ Փաշինյանից։ Կամ բան։ Ես իրա կյանքին մեռնեմ, առաջին, երկրորդը իմ թագավորն է, միայն Աստծուց խնդրում եմ, որ ինքը Քոչարյանի հարցը լուծի։ Ոնց լուծի։ Քոչարյանի հարցը լուծի, այդ դրանք ազատվեն մենք դրանցից։ Ես խնդրում եմ ուղղակի, ես Երևանի ամենաբարձր աստիճանի վարպետերին եմ պատկանում։ Ուրեմն սա գնում է տելևիզորով։ Ուրեմն ասեմ, ասեմ, ասեմ։ Հայաստանի ամենաբարձր աստիճանի վարպետերին եմ պատկանում։ 30 տարի քանդել են աշխարհ։ Ինքը բերել է շողուլի։ Ինքը բերել է 30 տարվա քանդած բերել շողուլի։ Նոր սկսում ենք ապրել։ Խնդրում եմ բոլորից, խնդրում եմ իրեն, որ այդ երեքի հարցը լուծի։ Իմ անունը Քաջ Սարո։ Դավայ, քեզ մեռ։ Նորից կրկնեմ այդ բառը շատ հրաշք։ Մենք իր ամենա մեր ջատագովներից ու բաներից մեկն ենք։ Դրա համար էլ ստեղ ենք գտնվում, ուզում ենք, որ մեր երկիրը մի քիչ էլ առաջընթաց ապրի։ Մեր այն տարիքն է, որ արդեն մենք գնում ենք դեպի բան։ Կարևորը մեր երկրի համար է։ Մեր երկիրն ենք ուզում լավ լինի, մեր երեխաների, թոռների ու ծոռների համար լինի։ Գոհ եք իր բարեփոխումներից, որ արել։ Միանշանակ։ Ոչ մի մարդ անսխալական չի լինի, բայց այնքան փոքր է իր սխալները, արած գործերի, առելի գործեր, որ չգիտեմ, որից սկսեմ, որից։ Մենք շնորհակալ ենք։ Ընդդիմադիրներին հեչ լսում եք։ Գեր օգնել ենք դրանցից։ Գեր օգնել ենք։ Երանի վարչապետը մնար դրանք լրիվ բան անեին։ Բացարկ հայտնեին, պրծնեին։ Օգնել ենք դրանց անիմաստ նույն նախադասությունների։ Շնորհակալ ենք վարչապետի, շնորհակալ ենք ու չեմ կասկածում մեր գիտակցության վրա, մեր ժողովրդի գիտակցության վրա, չեմ կասկածում։ Մեր նորագույն պատմության մեջ մենք առաջի լիդեր չենք ունեցել։ Նորագույն պատմությունը նկատի ունեմ հեղափոխությունից ես կողմ 78-ից վերև։ Ինքն է եղել ամենաբարձր մակարդակի որպես առաջի լիդեր։ Երևի թե ավելին ասել չարժի։ Ինչ անում է ճիշտ անում։ Կարող է մանր մունր դեկորատիվ թերություններ կա, այդ էլ կշտկվի։ Ինչ կանխատեսում ունեք, ընտրությունները արդեն շատ մոտ են։ Ինչպես։ Ինչ կանխատեսում ունեք ընտրությունների մասով, արդեն մոտ են շատ։ Կընտրվի վարչապետը բացարձակ մեծամասնությամբ։ Ըստ իս 100 միանշանակ կընտրվի։ Նման դե 50 պլյուս լինի, 55 լինի, 60 լինի, չեմ կարող ասել, բայց կընտրվի միանշանակ։ Առաջի տեղով ինքը գնում է։ Ասեք ինչ կարծիք ունեք վարչապետի մասին։ Վարչապետի մասին շատ լավ կարծիք ունենք, շատ լավ բաներ է անում։ Ամեն ինչ տենում ենք, որ խաղաղությունը ամենակարևորը կա։ Դե ոնց ասեմ, ես կողմնակից եմ իրան միշտ եղել, 18 թվականից պայքարել ենք իր համար, մինչև հիմա էլ պայքարում ենք, որ ինքը մնա վարչապետ, մեր երկիրը բարգավաճի, զարգանա, մեր ժողովուրդը լավ ապրեն։ Ինչ է կարծում, կընտրվի նորից։ Ինչ։ Կընտրվի նորից, ինչ կարծիք ունեք։ Կընտրվի, ես իմ կարծիքով պետք է ընտրվի։ Շատ հաղթանակցիներից, ում հետ որ ես զրուցում եմ, տենում եմ, որ սաղ իրան են ընտրելու։ Իսկ Մեր ընդդիմադիրների ընտանիքով 7 հոգով որ պարտադիր պետք է իրան ընտրենք, դրանում հարց չկա։ Ընդդիմությանը լսում եք, հեչ որ անդադ։ Չէ, դրանց անունը չեմ ուզում լսեմ ես, որովհետև դրանք ազգի դավաճաններ են, որ բան են անում, մեր երկիրը ուզում են կործանեն։ Ես էդ եմ տենում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։